Խնդրեմ, նաև, հա։ Մի դրախտ այգի ստեղծեցիցի, վառի զգուն իմաստով, մտնում էր այդ այգին, այլևս չէր ուզում դուրս գալ այնտեղից, այդպիսի մի գեղեցիկ այգի էր։ Այդ ինչի համար է, չգիտեմ, շարժիչ ուժ այդ ինձ դարձրեց են, որ ես լինելով ազատամարտիկ, ինքս ինձ առաջ խնդիր դրեցի, ասեցի, քանի որ ես այգին էլ փողոցի վրա է, Շիրակի փողոցին հենց անմիջական կից է, դարձնեմ զբոսայգի, ու ես պտղատուց առերն էլ մեր ազատամարտիկների զոհված իմ ընկերների անունով, հատ-հատ կոչեմ։ Այդ ինքս ինձ առաջ այդ խնդիր ուղղակի դրեցի, ու այդ այն միտքը, որ ես դա կարող եմ անել, ինձ ուժ էր տալի, անընդհատ տարիներ շարունակ, ես ծառերն էի ավելացնում, ծառերն էի մեծանում, ջրում էի, վերջը, այնպես էի մշակել, որ մենակ եմ արել ամբողջը, ոչ ոք ինձ ոչ դրամական օգնել, ոչ ֆիզիկապես օգնել, հա։ Եկավ, ուրեմն, այս տարի 2 ամիս էր, ապրիլ ամսին, ես այգում էի, աշխատում էի, մի քանի հոգի մոտեցան, բա գիտեք ինչ, մի հատ ձեր հետ խոսենք, այս տարածքները մենք 10 տարի առաջ գնել ենք, սա մերն է։ Ասում եմ ոնց, բա ուր էիք մինչև հիմա, բա դա ի՞նչ կապ ունի, հիմա ենք եկել, այս տարածքները մերն է, մենք այստեղ պիտի շինարարական աշխատանքներ կատարենք, աճուրդով գնել ենք, օրինական ձևով, իհարկե, օրինական է ինձ համար չակերտավոր էր, իսկ ասում եմ, ես ինչ պյանեմ, դե ասում եմ, դուք էլ ես ծառերը վերցեք ու գնացեք էստեղից, հենց այդպես, չգիտեմ, աբսուրդի հասնող ինչ-որ մի բան, էլ է տղերքի հետ, ջայլների հետ, ինձ հասավ, դես էլ ասի տղեք, որ տենցա դուք թողեք գնացեք, իհարկե վիճաբանություն բան, հետո բա մենք օրենքի կդիմենք, որտև սա մենք գնել ենք օրինական, Արտաշատ Սիթի սպնա գնել։ Մենք էլ այդ Սիթի ներկայացուցիչ, Արտաշատ Սիթի ներկայացուցիչներն ենք։ Հետո մի քանի օր հետո պարզեցի, որ այդ Արտաշատ Սիթին Հովիկ Աբրամյանի կնոջ բաննա սեփականությունն, այսինքն այդ Արտաշատ Սիթին կապնված ուղիղ նրանց բիզնեսն է։ Արեցին մայիսի 6-ին անակնկալ ձևով 2 բուլդոզերով ներխուժել էին այգու տարածք, ու մի քանի ժամվա մեջ այդ 30 տարվա այգին, այդ չքնավ այգին ոչնչացրին այդ տրակտորները։ Ես դիմել եմ, դիմեցի վարչապետին, դիմեցի քաղաքապետարան, այդ քանդելու օրը ահազանգեցի, սակա բոլոր փաստաթղթերը ահազանգեցի բոլորին, քաղաքապետարան, թեժգից, որ եկան, տեսան ինչա։